Ամենաջերմ անկյունը ո՞րն է, որտեղ ուզում եք վերադառնալ։ Տուն, տուն, այդ տուն ունենալու գաղափարը, ընդհանրապես տենց գրականության մեջ էլ է, չէ՞, օրինակ իմ սիրած պատմություններից մեկը Ոդիսականն է, այդ տան փնտրտուքը, այդ Դաստոյևսկին, եթե չեմ սխալվում, ասում է, ամեն մարդ պիտի գնալու տեղ ունենա։ Այդ գնալու տեղը իմ համար, կարծում եմ շատերի համար տունն է, այսինքն մի տեղ, որտեղ դու ապահով ես, ամեն մարդ գուցե տարբեր տեղ է համարում իր տունը, պարտադիր չի, որ ծնված այդ վայրը եւ այլն, այնտեղ որտեղ գտել ես քո հանգստությունը, այնտեղ որտեղ քեզ ավելի ապահով ես զգում, այնտեղ որտեղ քեզ պաշտպանված ես զգում, այդ տունն է։ Հիմա այն տունը, որտեղ ես ապրում եմ։ Ու ասում են, չէ, որ տունը պատերը չեն, այլ մարդիկ են։ Հա, հաստատ մարդիկ են, բայց մթնոլորտն է, որը երբեմն պատերն էլ են տալիս, այսինքն միջավայրը, միջավայրը, օրինակ, այս տունը, դրա համար եմ ասում, որ իմ համար գին չունի, անգին է, որտեվ ամեն քար ընտանիքի անդամն է դրել, ամեն տեղ կապված է մեկի հիշողության հետ, կապված է տատիկիս հետ, որ էլ չկա, այդ բոլորը, չգիտեմ, եթե ուրիշ տեղ վստահ եմ հնարավոր է գտնել, չեմ ուզում բացարձականացնել, բայց նույնը հնարավոր չի գտնել։ Գուցե զգացողությունները մոտիկ կարողանաս ունենալ, բայց հիմա այս պահին առնվազն իմ համար դա տեղ է, որտեղ հիշողություններ, զգացմունքներ ու այդ ապահովության զգացումն է։ Այսինքն ամեն ինչ վատ է լինի, գնաս քո տուն, քո սենյակը ու ծնողներիդ հետ։